Բարև ձեզ, AMG-ի հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է և ես Կարինե Կեպենյանս Լոս Անջելեսի տաղավարից կներկայացնեմ օրվա կարևորագույն իրադարձությունները։ Օրվա կարևորագույն լուրերը նախ համարոտ։ Վարակտում հանրապետականների ճամբարում Օբամա Քերրի հարցով, ամերիկյան նավատորմը լազերային զենք է փորձարկել, Արիզոնայում հեղեղումը 9 մարդու կյանք է խլել, միայնակ գայլին բժշկական զննության չեն ենթարկում, Մոսկվա Երևան չվերթի ուղևորուհին մահացել է ինքնաթիռում։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Իշխանության ղեկին գտնվելու 6 ամիսների ընթացքում նախագահ Դոնալդ Թրամփը գրանցել է վերջին 70 տարում Միացյալ Նահանգների բոլոր նախագահների շրջանում աջակցության ամենացածր ցուցանիշը։ Այդ մասին վկայում են ABC News-ի և The Washington Post-ի կողմից անցկացված համատեղ հարցման տվյալները։ Նախագահի պաշտոնում Թրամփի գործունեությունը հավանություն է տալիս ամերիկացիների միայն 36%-ը, մինչդեռ հարցման մասնակիցների 58%-ը դժգոհ է։ Այսպիսով Թրամփի աջակցության ցուցանիշը նվազել է ևս 6 կետով, նախագահության 100 օրվա արդիվ հաշվարկված վարկանիշի համեմատ։ Հարցման մասնակիցների 60%-ային կարծիքին է, որ Ռուսաստանը փորձել է ազդել Ամերիկայում նախագահական ընտրությունների արդյունքների վրա։ Սպիտակ տան վարչակազմը նախատեսում է նոր տնտեսական պատժամիջոցներ սահմանել Իրանի դեմ կապված Թեհրանի կողմից իր հրթիռային ծրագրի զարգացման և թշնամական գործունեության հետ, հաղորդում են լրատվամիջոցները, հղում անելով Դոնալդ Թրամփի վարչակազմի պաշտոնյաներին։ Իրանը շարունակում է մնալ ամերիկյան շահերի և տարածաշրջանային կայունության դեմ ուղված ամենամեծ սպառնալիքը, նշել է ամերիկացի պաշտոնյաներից մեկը, որը նոր պատժամիջոցների սահմանումը բացատրել է նաև բալիստիկ հրթիռների զարգացման և տարածման ծրագրով, ահաբեկչության աջակցելով և մասնակցությամբ Սիրիայում տեղի ունեցող վայրենություններին։ Նախագահ Թրամփի վարչակազմը այս տարի լրացուցիչ 15,000 վիզա է տրամադրելու սեզոնային աշխատողներին։ H2B լրացուցիչ վիզաները տրվում են տարբեր ձեռնարկություններում, բայց ոչ գյուղատնտեսությունում զբաղված աշխատակիցներին։ Վիզաները տրվելու են այն ընկերություններին, որոնք կարող են ապացուցել, թե կորուստներ կկրեն, եթե զրկվեն սեզոնային աշխատողներից։ Այս տարի ավելի վաղ կոնգրեսը քվեարկել էր ներքին անվտանգության նախարար Ջան Քելիին, թույլատրելով գերազանցել տարեկան սահմանափակումը և լրացուցիչ 66,000 վիզա հատկացնել։ Ու թեպետ նախագահ Թրամփը կոշտ դիրքորոշում ունի ներգաղթյալների հարցում, նախարար Քելին նշել էր, թե այդ որոշումը միտված է ցուցադրելու վարչակազմի աջակցությունը ամերիկյան ձեռնարկություններին։ Պարակտում հանրապետականների ճամբարում Միացյալ Նահանգներում ևս 2 հանրապետական սենատորներ հրաժարվել են աջակցել առողջապահական բարեփոխման նախագծին, որը ներկայացրել է նախագահ Թրամփի վարչակազմը։ Դրանից հետո նախագահ Թրամփն հայտարարել է, թե հանրապետականները պետք է նորից մշակեն բժշկական ապահովագրության համակարգի մասին օրինագիծը, որը պետք է փոխարինելու գա Օբամա Քեր ծրագրին։ Այս կարծիքը նախագահ Դոնալդ Թրամփը հայտնել է իր անձնական Twitter-ում։ Փաստաթղթի ընթացիկ տարբերակի օգտին քվեարկելուց հանրապետական կուսակցության մի քանի սենատորների հրաժարման լուրից հետո, ինչը հանրապետականներին զրկել է մեծամասնությունից և անհնարին դարձրել ընթացիկ խմբագրվածով օրինագծի ընդունումը։ Սենատում հանրապետական մեծամասնության առաջնորդ Միչ Մքանելը ափսոսանքի հայտնել, թե բարեփոխման ընդունման ջանքերը չեն պսակվում հաջողությամբ։ Նա հայտնել է, թե առաջիկայում սենատը քվեարկելու է գործող Օբամա Քերի դրույթների զգալի մասի չեղարկման օգտին։ Փաստաթուղթը այժմ գտնվում է կոնգրեսի վերին պալատի քննարկման փուլում։ Այն հեշտությամբ անցել է քվեարկությունը ներկայացուցիչների պալատում, սակայն սենատում գործընթացը դանդաղում է։ Եթե հանրապետականները չկարողանան հասնել դեմոկրատական կուսակցությունից իրենց գործընկերների հավանությանը, նրանց կմնա սոսկ սույն նախաձեռնությունը մտցնել հաջորդ ֆինանսական տարվա բյուջեին և այն ընդունել պարզ մեծամասնությամբ, ընդունելով հատուկ ընթացակարգ։ Սենատի բոլոր 48 դեմոկրատները միակամ դեմ են Թրամփի նախագծին, իսկ հանրապետականները կորցնում են իրենց քվեները։ Սպիտակ տան բյուջետային վարչության փորձագետների գնահատումներով Օբամա Քերի չեղարկման դեպքում մոտ 23 միլիոն ամերիկացիներ կկորցնեն իրենց բժշկական ապահովագրությունը։
Միացյալ Նահանգների ռազմածովային նավատորմը Պարսի ծոցում հաջողությամբ փորձարկել է նոր լազերային զենք։ Լազերային զենքի համակարգը տեղակայված է եղել USS Pansy ռազմանավի վրա։ Նավապետ Christopher Wells-ն հայտարարել է, որ այս զենքը ավելի հստակ է նշանակետին խփում, քան փամփուշտը։ Այն նեղ մասնագիտացված զենք է, որը կարող է օգտագործվել մի շարք նպատակներով։ Նորագույն զենքը ունակ է խոցել լույսի արագությամբ ընթացող օբյեկտներ։ Այն 50,000 անգամ ավելի հզոր է միջմարտամաքային բալիստիկ հրթրից։ Հայտնի է, որ փորձարկման ընթացքում որպես թիրախ օգտագործվել է անօթաչու ինքնաթիռ, որը հարվածից հետո ընկել է ծովը։ Ըստ լեյտենանտ Քել Հյուզի, զենքը գործել է ամբողջովին անձայն և աներևակայելիորեն արդյունավետ։ Կալիֆորնիայում մոտ 219,000 գյալան կոյուղու ջրերը լցվել են օվկիանոսը։ Իշխանությունները ստիպած են եղել փակել երկու լողափեր։ Վենտուրա քաունթի շրջակա միջավայրի պաշտպանության ծառայությունն հայտարարել է, թե արտահոսքը արձանագրվել է Ակսնարդ քաղաքում, ջրի մաքրման կայանում էլեկտրականության անջատումը հանգեցրել է առափնյա մոտ 1 մղոն տարածքի աղտոտմանը։ Քաղաքի իշխանությունները նախազգուշական նպատակներով փակել են Ormond Beach և Port Hsainami Beach Park լողափերը։ Մարդկանց հորդորել են զերծ մնալ ջրի հետ շփվելուց մինչև հաջորդ հաղորդագրության տարածումը։ Մինեապոլիսում ոստիկանները սպանել են զբոսաշրջիկին։ Մինեապոլիսի բնակիչները վրդովված են 40-ամյա ավստրալուհու Ժեստին Դեմանդի սպանությամբ, որին նրա հազանգով ժամանած ոստիկաններն էին սպանել։ Ավստրալուհին Միացյալ Նահանգներ էր եկել օգոստոսին ամուսնանալու նպատակով։ Շաբաթ երեկոյան Ժստինը դիմել է 911 ծառայության հարևանությամբ լսվող բարձր աղմուկի կապակցությամբ։ Ոստիկանները արձագանքել են հնարավոր հարձակման մասին ազանգին և ստուգել տունը։ Հետնաբակում նրանց դիմավորել է ներքնազգեստով Ժստինը և փորձել է խոսել մեքենայի ղեկին նստած ոստիկանի հետ։ Մյուս ոստիկանը կրակ է բացել և սպանել կնոջը։ Ժստինի մոտ զենք չի եղել և բոլոր հարևանները պնդում են, հարակից տարածքը գիշերով լավ լուսավորված է, անհնար է, որ ոստիկանը չնկատի դա։ Ես պատասխան եմ ակնկալում, ասել է սպանված կնոջ ընկերոջ Դանի Բորթին Զաքը։ Ավստրալուհու ընկերը այդ ժամանակ գործուղման է եղել։ Հրաձգության պատճառներն անհայտ են։ Ոստիկանությունը հետաքննություն է սկսել և երկու իրավապահներին էլ վարչական արձակուրդ են ուղարկել։ Այլ մանրամասներ իրավապահները չեն հաղորդում։ Նշվում է միայն, որ դեպքի պահին ոստիկանների տեսախցիկները միացված չեն եղել, թեպետ օրենքով դա պարտադիր է։ Մինեապոլիսի քաղաքապետ Բեցի Հայջես մամուլի ասուլիսում ոստիկաններին կոչ է արել թափանցիկ հետաքննություն իրականացնել և չպարփակել կատարված հանցագործությունը։ Ես խորապես մտահոգված եմ կատարվածից, սակայն դեռ շատ քիչ տեղեկություններ կան դեպքի մասին, նշել է նա։ Ավստրալիայի հյուպատոսությունից նշել են, թե նյութական օգնություն են հատկացնելու սպանվածի ընտանիքին, նաև ուշադիր հետևելու են հետաքննության ընթացքին։ Ոստիկանության կապիտանը և քաղաքային կլերկը մեռած են հայտնաբերվել Սիլ Բիչի բնակելի համալիրներից մեկում ոստիկանական շրջափակումից 8 ժամ անց։ Ոստիկանությունը արձագանքել էր կրակոցների մասին ահազանգին։ Միկին զանգարել և օգնություն էր խնդրել նախորդային երեկոյան ժամը 7:20-ի սահմաններում, սակայն կապն ընդհատվել էր։ Դեպքի վայր ժամանած հատուկ ջոկատայինները շրջափակել էին շենքը, բնակիչներին հորդորել չլքել իրենց բնակարանները։ Մոտ 8 ժամ անց իրավապահները մտել էին բնակարան և հայտնաբերել 49-ամյա Ռիկ Մորի և 37-ամյա Ամանդա Ջենսենի դիակները։ Ջենսենը քաղաքային կլարկ էր աշխատում Ուեսթմինիսթերում, իսկ կապիտան Մորը Լոս Ալամիտոսում ոստիկանության հանրային կապերի պատասխանատուն էր։ Նրանք քաղաքացիական ամուսիններ էին, ըստ հարևանների հաճախ էին բաժանվում և մշտապես վիճում էին։ Ներկայումս քննություն է ընթանում պարզելու նրանց մահվան հանգամանքները։ Բրբենքում բջջային հեռախոսի տեսագրություն է հայտնվել, թե ինչպես փողով լի պարկով մի տղամարդ վազում է, իսկ նրան հետապնդող փիքափը վայրկյաններ անց վրա երթի է ենթարկում տղամարդուն։ Բրբենքի ոստիկանությունից հայտնել են, թե դեպքը տեղի ունեցել 1100 West Alameda Avenue հասցեում մեքենայի վաճառքից հետո, երբ փորձել են կողոպտել տուժածին։ Մեքենան վաճառողը գնի շուրջ համաձայնության չի եկել, խլել է գնորդի գումարը և փախուստի դիմել։
Գնորդն էլ իր մեքենայով հետապնդել եւ կողոպչին գցել է մեքենայի տակ։ Գումարը թափվել է փողոցում, սակայն դրանց տերը կարողացել է հավաքել թղթադրամները։ Տեսագրության մեջ առնվազն 2 անձինք են երևում, որոնք մարդաշատ փողոցից հավաքում են փողերը։ Նախքան ոստիկաններին գարը դուժած կողոպտիչները եւ հետապնդողները լքել են տարածքը, որևէ անձի այս գործով դեռ չեն ձերբակալել, ընդանում է հետաքննություն։ Կալիֆոռնիայի Նապա քաունթիից դատավորին զրկել են պաշտոնից, քանի որ Սան Ֆրանցիսկոյի ակումբներից մեկում անցած տարի նա այցե քարտերի 2 տուփ է գողացել։ Այդ մասին հայտնել է նահանգի դատական կարգապահական հանձնաժողովը։ 70-ամյա Մայքլ Ուիլյամս այս տարվա դեկտեմբերի 5-ին պաշտոնապես կլքի իր պաշտոնը եւ այլևս երբեք հնարավորություն չի ունենա ընտրվել դատավորի պաշտոնում։ Հանձնաժողովը դատապարտել է Ուիլյամսի արարքը, նշելով, որ գողությունը խաթարում է արդարադատության համակարգի նկատմամբ վստահությունը։ Դատավորը ինքը համաձայն է այդ գնահատականին, նա ափսոսանք է հայտնել արարքի համար, նշել, որ իրեն արդարացում չկա, բայց ես խմել էի մի քանի բաժակինի եւ չէի գիտակցում, թե ինչ եմ անում, ասել է դատավոր Ուիլյամսը։ Նշենք, որ դեպքը տեղի ունեցել 2016 թվականի մարտին ամուսնական իրավաբանների ամերիկյան ինտերակցիան ընթրիքի ժամանակ։ Արիզոնայում հեղեղումը 9 մարդու կյանք է խլել։ Արիզոնայում հանկարծահաս հեղեղումը խլել է առնվազն 9 մարդու կյանք։ Տեղի իշխանությունների փոխանցմամբ ողբերգությունը տեղի ունեցել Payson քաղաքից հյուսիս Cold Springs ջրամբարի մերձակայքում։ Դեպքի պահին այդ տարածքում մեծ ընտանիք էր հանգստանում, 14 մարդուց բաղկացած։ Նշվում է, որ այս պահի դրությամբ հայտնաբերվել է նրանցից միայն 9-ի, այդ թվում 2 տարեկան մի աղջնակի դիերը, եւս մեկը 13-ամյա մի դեռահասան հետ կորել է։ Ֆինիքսից հյուսիս գտնվող Վերդե Ռիվեր գետում որոնողական աշխատանքները շարունակվում են։ Ազգային արգելոցում լողալու հայտնի վայրում հանկարծահաս հեղեղման մասին նախազգուշացումը օտարերտաբանները արել էին դեպքից հաշված րոպեներ առաջ, իսկ ջուրը հասցրել էր ճեղքել նեղ կիրճը եւ լցվել հանգստի վայր։ Cold Springs-ում հանգստացող ընտանիքը չի տեղեկացվել հեղեղման վտանգի մասին եւ անհրաժեշտ միջոցներ չի ձեռնարկել։ Նախնական տվյալներով հեղեղման պատճառը Payson-ի ցարավ տեղացած անձրևներն են եղել, որոնք էլ վտանգավոր իրավիճակ են ստեղծել։ Ողբերգության օրը անձրև չի տեղացել, նշել է ՀՇ ծառայության ներկայացուցիչը։ Այժմ գովաստ մեր եթերում։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more։ Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի եւ ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր եւ օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։
408 Central Avenue, Glendale, California, Central եւ Elk փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063 Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Սասնա ծառայել խմբի անդամ Արայիկ Խանդոյանին միայնակ գայլին բժշկական զնության չեն ենթարկում։ Այս մասին ասել են նրա շահերի պաշտպան Արաղ Արագյոսյանը, նշելով, որ դեռևս 2 շաբաթ առաջ դիմել է Նուբարաշեն բանտի ղեկավարին իր պաշտպանյալի առողջական վիճակի զննությունը կազմակերպելու հարցով, սակայն մինչ օրս որևէ պատասխան չի ստացել։ Պաշտպանը հայտնեց, որ բացի այդ, հաշվի առնելով, որ իր պաշտպանյալը ցավեր ունի, միջնորդել է, որպեսզի դիմումը արագ քննվի և մարմնական վնասվածքների արձանագրություն կազմվի, սակայն մինչ օրս ոչինչ չի արվել։ Արեղ Արագոզյանի խոսքով այսօր միջնորդություն է ներկայացնելու քննչին, որպիսի քննչի որոշմամբ Արայիկ Խանդոյանը դատաբժշկական փորձաքննության ենթարկվի, քանի որ Արայիկ Խանդոյանը արդեն երկար ժամանակ կողքի շրջանում ցավեր ունի։ Պաշտպանը նաև նշեց, որ դատարանում հունիսի 28-ին դատարանի շենքում Սասնա ծառերի անդամներին ծեծելու դեպքով հարուցված քրեական գործով միայն դուժողներ կան ճանաչված, իսկ կասկածյալ դեռ չկա։ 3 հուլիսի 17-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ժամը 13:00-ի սահմաններում Արտաշատ քաղաքի բնակիչ 36-ամյա Հայկաս Սարգսյանը Նոր Հաճն Աբովյան կամրջի վրա նկատել է մի տղայի, ով անցել էր կամրջի վտանգավոր եզրագիծը և սպառնում էր ցած նետվելով ինքնասպան լինել։ Ոստիկանը մոտ 30 րոպե բանակցում է կամրջի վտանգավոր եզրագիծ անցնող տղայի հետ և կարողանում է նրան համոզել, որպեսզի չդիմի ծայրահեղ քայլին։ Ինքնասպանության փորձ կատարողը Բյուրեղավան քաղաքի 29-ամյա բնակիչ է, որն իր այդ քայլը պատճառաբանել է սոցիալական պայմաններով։ Փաստի արդիվ ոստիկանության ՆԵՌ-ի բաժնում քննություն է սկսվել։ Մոսկվա Երևան չվերթը իրականացնող օդանավը Վոլգոգրադի օդանավակայանում հուլիսի 16-ին հարկադրված վայրէջք է կատարել Northwind Airlines ավիաընկերության օդանավի ուղևորուհին մահացել է։ Քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչության ներկայացի խոսքով օդանավում գտնվող 81-ամյա կնոջ ինքնազգացողությունը վատացել է, որը ավելի ուշ հիվանդանոցի ճանապարհին մահացել է։ Օդանավը վայրէջք կատարեց երեկոյան ժամը 6:19-ին։ Շտաբօգնությունը կնոջը վերցրել է հենց շարժասանդուղքի վրայից։ Ժամը 8:28-ին օդանավը շարունակել է ճանապարհը դեպի Երևան, նշել է Վոլգոգրադի օդանավակայանի մամուլի ծառայության ղեկավար Յարոսլավ Զիմինը։ Նշենք, որ թոշակառու կնոջ հետ հիվանդանոց են գնացել նաև հարազատները։ Թուրքիայում երկարաձգել են արտակարգ դրությունը։ Թուրքիայի խորհրդարանը 4-րդ անգամ 3 ամսով երկարաձգեց երկրի արտակարգ դրության ռեժիմը, որը մտցվել է անցած տարվա հեղաշրջման փորձից հետո։ 3 ավելի վաղ Թուրքիայի կառավարությունը դիմել էր խորհրդարանին արտակարգ դրության ռեժիմը երկարացնելու համար։ Նույն օրը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն հայտարարել է, որ Թուրքիան դեռևս արտակարգ դրության անհրաժեշտություն ունի։ Հենց որ բոլոր անհանգստությունները վերջանան, այդ ժամանակ արտակարգ դրությունը կհանենք։ Երբ որ հաբեկչության դեմ մեր պայքարը հասնի իր նպատակին, այդ ժամանակ կհանենք։ Մինչ դրանք չվերջանան, ոչ ոք մեզնից չակնկալի, որ կհանենք արտակարգ դրությունը։ Արտակարգ դրության հարցը կրկին օրակարգ կբերենք և մեր առաջարկությունը կանենք կառավարությանը, ասել էր Էրդողանը։ Թուրքիայում արտակարգ դրությունը երկարաձգվում է ազգային անվտանգության խորհրդի առաջարկության հիման վրա, նիստը անցկացվում է Թուրքիայի նախագահի ղեկավարությամբ։ Նշենք, որ արտակարգ դրության պայմաններում Թուրքիայի իշխանությունները հնարավորություն ունեն ընդունել օրենքի ուժ ունեցող հրամանագրեր, որոնք անմիջապես հրապարակվում են Թուրքիայի պաշտոնական տեղեկատույում և դրվում են գործողության մեջ։ Թուրքիայում արտակարգ դրությունն հայտարարվել է 2016-ի ռազմական հեղաշրջման փորձից հետո, 2016-ի հուլիսի 20-ին։ Հիշեցնենք, որ 2016-ի հուլիսի 15-16-ին Թուրքիայում տեղի ունեցել ռազմական հեղաշրջման փորձ, ինչից հետո ձերբակալվել են Թուրքիայի զինված ուժերի բազմաթիվ զինծառայողներ։ Հեղաշրջման փորձից հետո Թուրքիայի զինված ուժերի անձնակազմից հեռացվել է 7655 մարդ, ևս 786 մարդ ժամանակավոր հեռացվել է պաշտոնից։ Հեռացված զինծառայողներից 150-ը գեներալ և ծովակալ են, 4287-ը սպա։
Աշխարհում գրեթե յուրաքանչյուր 10-րդ երեխա կամ 12.9 միլիոն երեխա 2016-ին ոչ մի պատվաստում չի ստացել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության և UNICEF-ի տվյալների համաձայն ևս մոտավորապես 6.6 միլիոն մանկիկ ստացել է կապույտ հազի դիֆթերիայի, Փրկախտի մակակլանված հակատոքսինի 3 դեղաչափերից միայն առաջինը։ Կազմակերպության տվյալներով պատվաստումները կանխում են 2-ից մինչև 3 միլիոն վաղաժամ մահեր։ Կազմակերպությունը նշում է, որ 194 անդամ երկրներից 130-ը կարողացել է դիֆթերիայի, կապուտազի և փրկախտի դեմ պատվաստում ստացած երեխաների բաժինը հասցնել 90%-ի։ 8 երկրներում, այդ թվում Սիրիայում և Ուկրաինայում, պատվաստված երեխաների բաժինը չի գերազանցում 50%-ը։ Իսպանիայի ոստիկանությունը ձերբակալել է երկրի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ, FIFA-ի փոխնախագահ Անխել Մարիա Վիարին և նրա որդուն կոռուպցիայի կասկածանքով։ Նախագահության համաձայն 67-ամյա Վիարը աջակցել է տեղական ֆեդերացիաներին իր վերընտրության ժամանակ նրանց ձայները ստանալու դիմաց, ինչպես նաև ապօրինի եկամուտ ստացել տեղական ֆուտբոլային հանդիպումներից։ Անցած մայիսին նա 8-րդ անգամ էր միաձայն ընտրվել այդ պաշտոնում, թեև ընտրությունը ուղեկցվել էր կեղծիքներին մասին մեղադրանքներով։ Այս երկրում որևէ մեկը անձեռմխելի չէ և բոլորն են պարտավոր հետևել օրենքին, հայտարարել է Իսպանիայի կառավարության խոսնակը։ Վիարը ղեկավարում է Իսպանիայի ֆուտբոլի ֆեդերացիան 1988-ից, նրա պաշտոնավորման տարիներին երկրի ֆուտբոլի հավաքականը 2 անգամ նվաճեց Եվրոպայի գավաթը, 2010-ին էլ լավագույնը դարձավ աշխարհի առաջնությունը։ Հրդեհներ Խորվաթիայում։ Լույս 3-7 գիշերը Խորվաթիայի մեծությամբ երկրորդ Սպլիտ քաղաքի արվարձաններում մոլեգնում են բնական հրդեհները։ Կրակի դեմ պայքարում են հարյուրավոր փրկարարներ, զինծառայողներ և կամավորներ։ Հատկապես բարդ է իրավիճակը քաղաքի հարավարևելքում Պոստրանա շրջանում, որտեղ մարդիկ պայքարում էին բնակելի կառույցները կրակից պաշտպանելու համար։ 2-7 երեկոյան և 3-7 գիշերը տարհանվել են Ժրնովինցա, Ստրոժանաց արվարձանների մոտ 40,000 բնակիչները և մի քանի խոշոր առևտրի կենտրոններ։ Տվյալ պահին կրակը ոչնչացրել է մի քանի բնակելի կառույցներ, տնտեսական օբյեկտներ և քաղաքի ծայրամասում գտնվող մանկապարտեզը։ Լրատվամիջոցների փոխանցմամբ 2-7 հրդեհը հանգցնող 5 հրշեջներ քաղաքային հիվանդանոց են տեղափոխվել ծխից թունավորվելու պատճառով, նրանց կյանքին վտանգ չի սպառնում, եւս մի քանի փրկարարների օգնություն են ցույց տվել տեղում։ Միացյալ Նահանգներում 2016 թվականին ամենաշատ առևանգվող մեքենաները եղել են հին Հանդաները և նոր Տոյոտաները։ Ճապոնական մեքենաների առևանգումների գրեթե կեսը եղել է Կալիֆոռնիա նահանգում։ Ապահովագրական հանցագործությունների ազգային բյուրոյի տվյալներով ամենաշատն առևանգվել են Honda Civic և Honda Accord մակնիշի մեքենաները։ Ցանկում հաջորդում են Ford և Chevrolet մակնիշների փիքապները, ապա Toyota Camry-ն և Nissan Altima-ն։ Տասնյակում են նաև Chevrolet Impala, Toyota Corolla և Jeep Cherokee մեքենաները։ Ընդ որում ավտոառևանգիչները ամեն Civic չէ, որ առևանգում են։ Ամենաշատ պահանջարկ ունի 98-ի արտադրության Civic-ը և 97-ի արտադրության Accord-ը։ Նման չակերտավոր պահանջարկը մի պատճառ ունի։ Ըստ փորձագետների, դրանք բավական հուսալի մեքենաներ են, որտեղ հակաառևանգման ժամանակակից համակարգեր տեղադրված չեն։ Խաբեբաները գողանում են Apple-ի օգտատերերի բանկային քարտերի տվյալները և անձնական տեղեկությունները, նամակներ հղելով գոյություն չունեցող iTunes Store-ում գնումների մասին։ Այս մասին ասում է հակավիրուսային ESET ընկերության հաղորդագրությունում։ Նոր ավազակային համակարգը այսպիսին է. «Պոտենցիալ զոհը առցանց խանութից նամակ է ստանում, որտեղ ասվում է, թե Apple ID-ն գործածվել է անհայտ սարքավորման վրա, երգչուհի Rihanna-ի ալբոմը գնելու համար»։ Օգտատերոջը առաջարկում են անտեսել հաղորդագրությունը հղման միջոցով հաստատելով կամ չեղարկելով գնումը։ Կայքում օգտատիրոջը առաջարկում է մուտքագրել Apple ID-ն և գաղտնաբառը, իսկ հետո լրացնել հարցաթերթիկը անձը հաստատելու համար։ Տվյալները մուտքագրելուց հետո էջում հաղորդագրություն է հայտնվում, որ օգտահաշիվը հաջողությամբ ստուգվել է։ Օգտատիրոջը ուղարկում են iTunes Store-ի իրական էջ, իսկ նրա տվյալները մնում են չարագործի
ձեռքում։ Մադուրոն պատասխանում է, Եվրամիությանը Վենեսուելան ձեզ համար գաղութ չէ։ Վենեսուելայի առաջնորդ Նիկոլաս Մադուրոն անդիմության անցկացրած հանրակրվեի արդյունքները չի համարում իրավաբանական ուժ ունեցող և պարտադիր կատարման համար։ Անդիմությունը և նրա կողմնակիցները ձայների 98%-ով արտահայտվել էին Սահմանադրական ասամբլեա գումարելու դեմ։ Մադուրոն մտադիր է հուլիսի 30-ին ընտրություններ անցկացնել, ինչը քննադատության է ենթարկվել Եվրամիության ներկայացուցիչ Ֆեդերիկա Մոգերինիի կողմից։ Մադուրոն նրան պատասխանել է. Ֆեդերիկա Մոգերինին արտաքին գործերի հարցերով ներկայացուցիչը որոշել է մեզ խորհուրդ ներտալ, թե ինչպես ավելի լավ կառավարենք երկիրը։ Վենեսուելան ազատ և ինքնիշխան պետություն է և մենք ոչ մեկին թույլ չենք տա միջամտելու մեր ներքին գործերին։ Ֆեդերիկա Մոգերինի, դու խցկվել ես քեզ չվերաբերող գործերի մեջ, Վենեսուելան քեզ համար Եվրամիության գաղութը չէ։ Վենեսուելայի ընդդիմությունը տեսնելով իշխանությունների արձագանքը հանրակրվեի արդյունքներին մտադիր է 5-7 հուլիսի 20-ին անցկացնել 24 ժամյա գործադուլ կառավարության վրա ճնշում գործադրելու նպատակով։ Այսօր այսքանը, նորությունների հաջորդ թողարկումը դիտեք վաղը նույն ժամին։